Պարոն Պապյան, ես մի քանի հարցեր ունեմ։ Ես հանգամանալից եմ ունեցած օրենքների ժամանակին ենք նայ մոտեցումները մենք փոխվել ենք։ Նախ առաջինը որ գործնեայության տեսակներն են, որոնք բեյից եկել են։ Խնդրում եմ հստակ նշեք։ Ինչ գործնեայության տեսակ է նաև ԱՕՄ-ը ավելացել, որ նախկինում չեն եղել մնացած տեղերում։ Հաստատորապես, որտեղ ես տեսնում եմ տնտեսական որոշակի այսպես ասած ռեժիմի ծանրացում։ Առանց այդ էլ տնտեսության հետ կապված։ Օրինակ մասնավորապես ինչ հատ հետաքրքիր է։ Քաղցրահամ ջրերի եւ հանքային ջրերը։ Մենք գիտենք, որ դա նախորդ կանոնակարգում են, հանքավայրը հաստատում է։ Արդյունական նպատակով լսնել ինչ եք մտցրել այի տակ։ Իսկ մարդի ինչ պետք կան այդ։ Ջուրը վերցնում է, շշելցում է, ինչ եք մենք մտցրում դա ամենաբարդ փորձակնության ենթակա գործնեայության տեսակի համար։ Այդ հասարակական կազմակերպությունները երկու հատ գործարան բացած կա մինչև հիմա։ Առողջության մնացած ելույթի մասին խոսք։ Պատասխանը վերջացրեցիք, բանալից։ Բ կատեգորիայի Ա կատեգորիա տեղափոխվել են ոչ մետաղային օգտակար հանածոների արդյունահանումը և հանքանյութի վերամշակումը, հանքային կամ ստորեկաջրերի հանքավարի շահագործումը, կենցաղային քիմիայի հետ կապված ամսական 50 տոննա և ավելի գործունեությունը, վերամշակված թուժիկայի կամ պողպատի արտադրություն, մետաղների կամ պլաստիկ նյութերի մակերեսային մշակում, էլեկտրոլիտիկ կամ քիմիական պրոցեսների օգտագործմամբ 30 խորանարդ մետր և ավելի ծավալով ավազաները, ցեմենտի կրի գաճի արտադրությունը, հանքային նյութերի հալեցումը թրծման միջոցով, այսինքն այդ մետաուրգիական գործընթացները, բնական կաշվի արտադրությունը և նաև այստեղ նոր ճարապարհների կառուցումը, իհարկե համապատասխան կլասից ելնելով, սահմանային չափերը մտցնելով։ Այստեղ նաև 15,000 և ավելի բնակչություն ունեցող համայնքներում աղբավարերի կազմակերպում և կամ 10 տոննա ավելի կենցաղային թափոնի վերամշակում և 10 կիլոմետրից ավել միջպետական կամ հանրապետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհներ ես արդեն ասեցի այդ մտնում է կլասերի մեջ։ Նա ինչ նա ավելացել, հիմնականում ավելացել է G կատեգորիայում, դա հողմնա էլեկտրակայանները կային սահմանային չափն է սահմանվել, արևային էլեկտրակայանները, ձկնաբուծական տնտեսությունները տարեկան 100 տոննա և ավելի, ոչխարաբուծական տնտեսությունը 500 գլուխ և ավելի, անասնաբուծական 1000 գլուխ և ավելի թռչնաբուծականը, շաքարի կամ շաքարավազի արտադրությունը, ոչ ալկոգոլային խմիչքները, գարեջրի արտադրությունը, գինու, կաթի, կենդանական կամ բուսական յուղերի արտադրությունը, մարգարինի արտադրությունը։ Հիմնականում սննդի և գյուղատնտեսության ոլորտն է, որտեղ այս մասի յոգ բաց էր մնացել գործող օրենքում։ Ավարտեցիք։ Այո։ Պարոն Այվազյան, արձագանքում եք։ Վարդան Այվազյան։ Ձեմ արձագանքել, պարոն Պապյան, մի հատ կարող ենք հստակ տարանջել, որն է եղել համաշխարհային բանկի միջազգային փորձագետների առարկությունը, որոնք են եղել հասարակական կազմակերպությունները։ Կարող եք տարանջատել, դե նույնն են։ Համաշխարհային բանկի առաջարկությունը եղել է, որ ես G կատեգորիայում այս բոլոր և գյուղատնտեսության և սննդի արդյունաբերությունը ավելացնել եմ։